2020 թվական հոկտեմբերի 4 ոստիկանության ենթասպաս Սուրեն Խաչատրյանը Արցախ մեկնելիս զանգում է կնոջն ու հորդորում որդու ծննդյան օրը նշել մեծ շուքով։ Հոկտեմբերի 4-ին Սուրեն Խաչատրյանի տանը խնջույք էր, որդին Էրիկը դարձավ 11 տարեկան, սակայն տարեդարձի լուսանկարները այդպես էլ չհասան ոստիկան հորը, նույն օրը նա զոհվել էր Շուշիում։ Իր հայրը նույնպես ծառայել է ոստիկանության համակարգում պահպանության բաժնը, միասին սահմանամերձ գյուղերում ծառայություն ենք իրականացրել պապա իր հայրիկի հետ, որտեղ որ ժամանակին եղել պատերազմ, միասին պատերազմեր ենք անցել։ Սուրեն Խաչատրյանը հոր օրինակով 2001 թվականին ընդունվում է ոստիկանություն, շուրջ 20 տարի ծառայում է պարեկապահակետային ծառայության դասակում, շարքայինից հասնելով ենթասպայի կոչման։ Ինքը մեր ՊՊՑ դասակի առաջամարտիկներից մեկն էր, միշտ երիտասարդներին որպես ջոկի հրամանատար էր, երիտասարդներին խորհուրդներ էր տալի, բարի խորհուրդներ էր տալի, սովորացնում էր, լավ ընկեր կորցրեցինք։ Իջևանում որպես ՊՊՍ-ի սուրո հայտնի երիտասարդի մեծ սերը Լիաննան էր, տարիներ առաջ էին ամուսնացել, երկու որդի ունեն՝ Հակոբն ու Էրիկը։ Պապի ու հոր օրինակին հետևելով Էրիկը որոշել է շարունակել նրանց սկիզած թողած գործը։ Ես ուզում եմ դառնալ ոստիկան, որովհետև ես ուզում եմ շարունակել իմ հայրիկի գործը, լինեմ նրան նման ազնիվ, գործին նվիրված լավ մարդ։ Ոստիկանության Իջևանի բաժնի պարեկապահակետային ծառայության դասակի ոստիկաններ ու հավատարիմ ընկերներ՝ Սուրենի, Լենտուշի ու Սերյոժայի անուններն ու լուսանկարները ոստիկանության Իջևանի բաժնի պատվո տախտակին են։ Ճանաչենք հայրենիքի համար ընկած մեր բոլոր հայորդիներին և շարունակենք նրանց կիսատ թողած գործը։